Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակություն հաղորդաշարի «Ովքեր են սրբերը» հաղորդումը։ Ընդհանրապես մենք խոսում ենք հոգևորական սրբերի մասին, բայց գիտեք, որ նաև խոսում ենք ընթացքին աշխարհիկ սրբերի մասին, որոնք նույնպես քրիստոնեության համար իրենց կյանքն են զոհել և մարդյուրոսացել են։ Մենք խոսեցինք բավական Սուրբ Աբկար թագավորի, Սուրբ Տրդատ թագավորի, Սուրբ Վահան Գողնացու և այլն աշխարհիկ սրբերի մասին։ Այսօր հետաքրքիր մի սրբուհու մասին պիտի խոսենք ձեզ, որը գուցեև անհայտ է կամ պատմությունից ծանոթ եք. Քաջն Վարդան Մամիկոնյանի դստեր սրբուհի Շուշան Վարդենիի մասին։ Այսուհետ ով էր Շուշան Վարդենին, մենք այս մասին քիչ ավելի մանրամասն կխոսենք, ուզում ենք ասել, որ նաև սրբուհիներ ենք ունեցել, ինչպես Սուրբ Հրիֆսիմյան, Սուրբ Կայանյանց և այլն, որոնք ագարակ իրենց փափուկ կյանքին կանացի մեկ կողմ են դրել այդ վիճակը և փորձել են Քրիստոսի ճշմարությունները սերմանել կամ ասենք արմատացնել մեր ժողովրդի կյանքի մեջ։ Ուրեմն սրբուհի Շուշան Վարդունի քաջը նահատակ հոր Վարդան Մամիկոնյանի նույնքան քաջ և մարդյուրոսացյալ դուստրներ Շուշանիկը։ Մեր խոսքը այսինքն 5-րդ դարի մասին է, ըստ պատմական տվյալների Շուշանիկը կամ Վարդենին ծնվել է 409 թվականին։ Ավելի ծեզի հատկանշական ասենք, որ իր հորենական տատիկն էր, ինչպես ասում են, մեծ մայրը Սահականուշը, որը Սուրբ Սահակ Պարթև Հայրապետի դուստրն էր։ Գիտեք, Սուրբ Սահակ Պարթև Հայրապետը Մեսրոպ Մաշոցի հետ և Պարշակ թագավորի հետ ստեղծեցին հայ գրերը և մեծ գործ կատարեցին մեր ժողովրդի ապագայի գոյատևման համար։ Ուրեմն այսօր խոսում ենք այդ բարեպաշտ ընտանիքից ծնված մի սրբուհու մասին, սրբուհի Շուշան Վարդենի։ Կարծեմ իր անունը Վարդենի էր, ինչու Շուշան են ասել, Շուշանիկ ավելի փաղաքշական և մնաց իր համար մնայուն մի անուն, հակառակ որ իր անունը Վարդենի էր։ Հայ, կարծում եմ, որ ժամանակաշրջանը մենք փորձենք մի քիչ թեթև պատմականը տալ, որ ժողովուրդը պատկերացնի, թե Շուշան Վարդենին ինչ գերդասանից, ինչ մթնոլորից կամ ինչ շրջապատից դուրս եկավ, իր սրբությունը ինչպես հայտնի դարձավ։ Հետաքրքիր է տեր, քանի որ շեշտեցեք իր ընտանիքը, կարծում եմ, որ շատ-շատ կարևոր է ընտանիք, կրթություն, որովհետև սա հիմքն է և ստայմ դուք էլ շատ հաճախ այս մասին խոսել եք երեխաներին ճիշտ դաստիարակել, բայց վառ օրինակը Շուշանիկն է տվյալ դեպքում։ Անշուշտ պիտի խոսենք մի մարդու մասին, ում, ինչպես որ ասեցիք, ում մեծ հայրը, այսպես ասած, Սահակ Պարթևն էր, այսինքն տատու հայրը, մեծագույն սրբերից մեկը, որը, որ կարծում եմ, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հետ կարողացավ ամբողջ հայազգին փրկել տարալուծումից, փրկել սուրբ գրերը ստեղծելով։ Եվ բացի դրանից, եթե կարդում ենք վարքագիրներին, տեսնում ենք, թե ինչքան մեծ հեղինակություն ուներ այս մարդը։ Իրապես մեծագույն դեմքներ, մեծագույն ուսուցիչներ, որը ունենալով տասնյակ աշակերտներ, կարողացավ սփռել այդ լույս, այդ գիտելիքը, աստվածաշնչի թարգմանությունները, բոլոր, ասենք, մեծագույն հայրերի թարգմանությունները, մեր ինքնուրույն գրականության հիմնումը։ Ի վերջո այս ամենը նաև Սուրբ Սահակ Պարթևի հավասարազոր ջանքերի շնորհիվ է, որ կատարվեց։ Եվ ասենք, որ այս մեր կաթողիկոսի կյանքն էր այդքան հեշտ ու հանգիստ չի անցել։ Գիտենք, որ իմնել աքսորվեց, իշխանների կողմից շատ հալածվեց, վերջը նորից վերադարձվին իրեն, մի խոսքով վեր ու վայրումներով կյանք ունեցավ և բնական է, որ իր ասենք ժառանգները նույնպես պետք է նմանվեին իրեն։ Ես կուզեի, որ Շնորհք Պատրիարքի բնութագիրը մի պահ կարդալ Շուշան Վարդենի մասին, մի երկու նախադասություն, որից հետո կշարունակենք, թե ասենք ինքը իբրև անձնավորություն Շուշան Վարդենի ինչպիսին էր իր պատկերացմամբ, որը գրված է հայազգի սուրբերի գրքի մեջ։ Սա, այսինքն Սուրբ Շուշանիկի մասին է խոսքը, զարդարված էր երկյուղացությամբ և պարկեշությամբ, կատարյալ հավատքով և սիրով կապված էր Քրիստոսին, կրթված էր աստվածպաշտության մեջ, ճանասեր էր բարի գործերում։ Հա, այս մի քանի նախադասությամբ արդեն մենք կարող ենք պատկերացում կազմել, թե ինչպիսի անձ էր ինքը և որտեղից էր գալիս։ Բնական է, քաջն Վարդան Մամիկոնյանի դուստրը պետք է որ նմանվեր իր հորը, ինչ-որ չապով, պտուղը ծառից հեռու չի գնում, չէ՞ ասված ժողովուրդ։ Գիտեք, հետաքրքիր է, որ շատ հաճախ մանավանդ սովետական շրջանում, որը հետևանքները այսօր ցավոք սրտի մենք տեսնում ենք որոշ հեթանոս խավերի մեջ, Վարդան Մամիկոնյանի դերը իբրև միայն զորավար էին տեսնում, բայց Վարդան Մամիկոնյանը զորավարից շատ ավելի մեծագույն քրիստոնյա սրբերից մեկն էր, որի որ վարքի որոշ դրվագներ Եղիշեի մեջ կարող ենք տեսնել այդ ուրացության պահը։ Իրենց մոտ ուրացություն ասած գաղափարը իբրև ճշմարիտ քրիստոնյա անընդունելի էր։
Եվ թեկուզ այդ ստիպողական վիճակը, որ ինքը ունեցավ, ընդունեց հանուն Քրիստոսի եւ հանուն հավատի, հանուն հայրենիքի համար ընդունեց։ Այդ կեղծ ուրացություն անգամ իր համար չափից դժվար էր։ Եվ հետաքրքիր է, որ իրապես ինչպես պիտի նայեր իր, ասենք, մորթ աչքերին, երբ որ կամ իր ժողովրդի աչքերին, քանի որ մեր համար արդեն հայ ազգի համար 5-րդ դարում հայ ազգի համար քրիստոնեություն արդեն իրապես Եղիշեի բարերով մաշկի գույն էր, չէր կարող փոխել։ Որովհետև ինքն այն գիտակցումներ, որ վերջիվերջո Աստված իր պատիժը պիտի կատարի այն մարդկանց նկատմամբ, որոնք հայրենիքն են ուրանում, որոնք իրենց հավատքն են ուրանում։ Վաղ թե ուշ դավաճաններին մենք գիտենք, նրանց վաղչան ինչ է եղել վերջիվերջո։ Գիտեք, հետաքրքիր է, Հիսուսին ուրանալ Վարդսուրբ Վարդանի եւ 5-րդ դարի մեր ոսկե դարի ժողովրդի համար նշանակում էր անձը տուրանալ, ընտանիքը տուրանալ, հայրենիքը տուրանալ, ի վերջո ամեն ինչ տուրանալ, եւ ամենակարևորը զրկվել այն ամենից, ինչ որ ունել, այսինքն ունեի ավետարանական այդ մարգարիտը եւ ինքդ նետեցիր խոզերի արջև, ամենակարևոր ինչ որ ունեիր նետում ես, եւ այս գաղափարը վստահ եմ նաեւ սերմանել իր զավակներին։ Երկու աղջիկ ուներ ինքը, երկուսից մեկը Վարդենին էր, Շուշանը, ինչպես ժողովրդը փաղաքշական կոչել էր, մյուսն էլ որ ամուսնացել էր արշավիր կամ սարական իշխանետ եւ բավական երջանիկ ուրախ կյանքեր ունեցել։ Եվ հետաքրքիր է, երբ որ միչև Շուշանակին անցնել, ուզում եմ ուղակի համատություն դնել քրոջ վերաբերալ, երբ որ ասենք վարկագրությունը կա կամ ասենք շնորհ պատրիարքի գրքում ընթերցում ենք, տեսնում ենք, որ ինչպես որ ասացիք, արշավիր կամ սարական այդ ամուսնանալով 3 տղա զավակ ունեցան, եւ այս զավակներն իրենք հսկայական գործ կատարեցին բանաստապատերազմի ժամանակ, Ռահատ եւ Սահակ, որոնք Վահանյանց պատերազմին այո մեծ Այսինքն մեզ շատ հաճախ մեզ թվում է, թե ավարայի ճակատամարտը 451, թե թիվ մայիս 26 վերջներ, վերջը չէր, սկիզբն էր իրական։ Այո, որ 30 տարի պատերազմական պայքար մղեցին։ Եվ այս երիտասարդները նորից Աստվածաշնչի այդ ճշմարիտ քրիստոնեական ոգով պայքարեցին, մաքարեցին, միչև որ հասան իրենց հաղթանակին, եւ կարծում եմ սրան վերջում էլ կարող ենք խոսել։ Ի տարբերություն իրեն, Շուշանիկը ամուսնացավ վրացի բդեշխի Աշուշայի որդու հետ, Վազգենի հետ։ Եվ գիտեք, երևի թե չի կարելի միանալ։ Եվ 4 զավակ ունեցան։ Միանգամից ասել, որ վատ էին իրենք։ Վատ վիճակում են, այսինքն պարտադրական ամուսնություն էր։ Միգուցե եւ էր, բայց համենայն դեպս ես վստահ եմ նաեւ կարելի է մեկ ուրիշ կողմով նայել, որ եթե 4 զավակ ես ունենում, գիտակցաբար ունենում ես 3 տղա, 1 աղջիկ, ուրեմն ինչ որ չափով ձեր մեջ այդ փոխադարձ կապն ու սերը կար, այլապես 4 զավակ ունենալ խաղչի։ Նայ։ Եվ վստահ եմ, որ այս ջերմությունը, մտերմությունը, չէ՞ որ ի վերջո ամուսինները նաև մտերիմ ընկերներն են, այդ հոգեկան կապը եղել է վրացի բտեշխի հետ, որովհետև ի վերջո երկուսն էլ քրիստոնյա են եւ երկուսն էլ վստահաբար կարդացիք առաքինությունները, եւ ոչ միայն խոնարհ ու առաքին, այլ նաև բարեգործ, օգնող, հասնող։ Շուշանիկը պիտի որ գերեր շատերին, եւ նաեւ վստահ եմ պիտի գերեր իր ամուսնու սիրտը, եւ փոխադարձաբար, որովհետեւ հեզեր խոնար եւ գիտեր ինչ են նշանակում։ Այո, սակայն քաղաքական իրավիճակը մի քիչ ավելի ուրիշ դրամատուրգություն ստեղծեց իր ամուսնու մեջ, որ ավելի իշխանական ձգտում ուներ, ավելի մի տեսակ հպարտության կամ իշխելու այդ հավակնությունները ուներ, եւ ուզում էր հաճո Երևան Պարսկական արքունիկ ինչի՞, այս ժամանակ պարսիկներն էին իշխողը, պետք է ասեմ, եւ Վրաստանի եւ Հայաստանի վրա։ Եվ ըստ վարկագրության ասում են, որ Վազգենի իշխանը գնում է Պարսից Պերոս շահի մոտ եւ ընդունում է զրահդաշտականությունը, նույնիսկ Պարսից շահը իրեն զոհքանչին իբրև կին տալիս է իրեն, նրան վերցրած վերադառնում է Վրաստան մի պայմանով, որ իր ընտանիքը եւ Վրաստանում զրահդաշտականությունը պիտի կարողանա տարածել։ Եվ ինչ ենք հանդիպում այնտեղ։ Հանդիպում ենք Շուշան Վարդենի զայրացկոտ եւ ցասմոտ դիմավորման, որովհետեւ երբ որ լսում է, որ իր ամուսինը ուրացել է, իր զավակներին վերցնում է եւ գնում է եկեղեցի ապաստան գտնելու այնտեղ, որ երեսը չտեսնի։ Իսկ ինչու՞։ Որովհետեւ ինքը ճիշտ է, քիչ առաջ քիչ առաջ կարդացինք, բարեպաշտ հավատքի մեջ, իր ճշմարիտ հավատքի մեջ զորավոր, չէ՞, վերջիվերջո, եւ Հայնիկի համար զոհված իր հոր կամ իր մեծ հոր, ինչպես ասեն, ժառանգ, վասն հայրենիաց եւ վասն հավատո, չէ՞, հայրենիքի եւ հավատքի համար զոհվեցին նրանք։ Հիմա նրանց դուստրը, բնական է, որ այդ ուրացումը դասակերտ չէր արդեն, իրական ուրացում էր։ Եթե Վարդան Մամիկոյանը նախարարն էր, կեղծ ուրացավ հայրենիքը պաշտպանելու համար, նույնիսկ լավ չէր զգում իրեն, որ կեղծ է ուրացել եւ լավ չէր տանում այդ, ինչպես գիտենք։ Բայց սա Վազգենը իրապես ուրացել էր եւ մե պայմանով, որ ի զավակներին բոլորին պիտի դարձնի Պարսիկ։
Գիտեք, հետևյալն իմ կարծիքով, երբ որ ունես ընտանեկան ջերմություն, երբ որ ունես համերաշխություն ընտանիքից ներս, մենք նախորդ հաղորդումներից մեկին խոսեցին կնոջ եւ տղամարդու դեր ընտանիքում. Ես վստահ եմ, որ Շուշանը իրապես իմանալով այս ամբողջ քրիստոնեական ճշմարտությունները միշտ ամուր էր կանգնած իր ընտանիքի հիմքում. Եվ հանկարծ տեսնում են, որ ամուսինը սա չի գնահատում. Եվ ոչ միայն չի գնահատում, այլ քաղաքական նկարտումները, ինչպես որ ասացիք, իրեն թույլ է տալիս մեկ ուրիշի հետ ամուսնանալ, այն էլ բավական մեծահասակ մեկի հետ. Այն էլ պարսիկ, օդար։ Եվ վերադառնա, այսինքն, եւ երևի թե այստեղ հայն էլ իրեն հարազատ չէր, որովհետեւ վրացի էր սա հայ, նույնն էլ կարելի է պարսիկին ասել, բայց հարցը այդտեղ է, որ հավատքի հարցն է իմ կարծիքով գալիս, ընտանիքի սրբության հարցն է գալիս։ Ինչ դեմքով դու պիտի մոտենաս մեկին, որը որ իր ազգով, իր ամբողջ էությամբ պաշտպանել է այդ հավատքը։ Հա, ես երբեմն մտածում եմ, մեր նյութից չտի շեղվենք, որտեղ ընդհանուր նյութ հետ կապված։ Արդյոք ուրանալ այդքան հեշտ է։ Ես երբեմն մտածում եմ, ասենք թե երբ որ ծնված օրվանից, ասենք, օրինակ մորը ուրանալը հեշտ է, հայրենիքը նույնն է։ Մորը ուրացար, հայրենիքն էլ կուրանաս։ Եկեղեցին էլ կուրանաս, հավատքդ էլ կուրանաս, բայց չեմ կարծում, որ այդքան հեշտ է։ Ինչ-ինչ պատճառներ պետք լինեն, քաղաքական, չգիտեմ, որևէ ներքին քաղաքացիական, որ մարդ կարողանա, ասենք, իր այդ ամբողջ սրբությունները մի կողմ դնել եւ օդարին գնալ։ Սա Պարթևի խոսքը շատ հատկանշական է, ասում է, ավելի լավ է մեր հիվանդ ոչխարը, քան թե ուրիշի առողջ քայլը։ Միշտ ուրիշները, օդարները հարգանքս իրենց որևէ ձեւով մոդելան, շահիտ է սայգունից բի մոդելան։ Նրանք քո գեղեցիկ դեմքին ու չգիտեմ քաղցր խոսքերի մեղրածոր խոսքերի ուշադրություն դարձող չեն։ Ես կարծում եմ այդքան հեշտ չի ուրանալը։ Իսկ ես հետևյալ պատասխանը կտամ, կարծում եմ շատ տեղին հարցեր եւ ինչ որ չափով առնչվող այսօրվա թեմային։ Եթե անձը չի գիտակցում ինչ է սրբությունը, շատ հեշտությամբ կուրանա։ Եթե անձը իսկապես գիտակցում է ինչ է սրբությունը, երբեք չի ուրանա։ Ուրեմն քո հայրենիքից չէ, հա, քո ազգական շահից ավելի վեր պիտի դասես։ Եվ ոչ միայն խոսքով պիտի այդ շահը պաշտպանես, այլև գործով։ Հիմա այսօր էլ քաղաքական վիճակը այդպեսին է։ Հիմա եթե ճիշտ վերցնենք մեր հայրենիքի վիճակը կամ ասենք այսօրին գիտենք ինչպեսի վիճակ է տերում այստեղ այլուր եւ այնտեղ մեր հայության վերաբերյալ, եթե ճիշտ այդ գիտակցությունը չունենանք ճշմարտորեն հայրենիքը պաշտպանելու օտարների աչքին հաջող չերևալու խնդրով, բնական է, որ մենք միշտ կարող ենք մարդիրոսանանք հանուն հայրենիքի, ինչպես եղավ Շուշան Վարդանյանի պարագային։ Ես համոզված եմ, որ երբ որ ոմանք կամ այս կամ այն կողմ ասում են հայրենիքին պաշտպանենք, նախ պիտի հայրենիքի սրբությունը հասկանան։ Եվ այդ հայրենիքի սրբությունը չես կարող տարանջատել, չես կարող իմ խորին համոզվում։ Եկեղեցու այդ որը որ մայրն է։ Եվ երբ որ չես անդրադառնում, թե ինչ է հավատքն ու եկեղեցին եւ տեղին անտեղին խոսքեր ես խոսում, ուրեմն ինքնին դու էլ հավատ ուրացած ես։ Ինչքան էլ քո նկարտումները բարի լինեն, որովհետեւ այդ եկեղեցին այդ սրբությունն է։ Շուշանիկը կամ ասենք Վարդան Մամիկոնյանը լինեն լավ եւ վատ, սա կապ չունի։ Եկեղեցին քո ծնողն է, որ քեզ պահել է եւ ի սրտե առաջնահերթ եկեղեցին պիտի պաշտպանես, որովհետեւ դա քո բաբախուն սիրտն է։ Եվ մենք հիշում ենք, որ Վարդանանց պատերազմից առաջ, մի օր առաջ, ամբողջ բանակը 60,000 հոգի Սուրբ Հաղորդում ստացան։ Այն գիտակցությամբ եւ հավատքով, որ դա է իրենց փրկողը։ Եթե չունենային այդ գիտակցությունը, երբեք այդ Սուրբ Հաղորդումը Քրիստոսի մարմինը եւ արյուն չէին ընդունի։ Մարդիկ պիտի գիտակցեն, որ եկեղեցին խաղու պարտ չի եւ չես կարող այդպես խոսել։ Մենք հայրենիք կորցրել ենք բազում անգամեր, հազարավոր տարիներ անգամ, բայց երբեք եկեղեցին չենք կորցրել։ Եվ քանի որ եկեղեցին չենք կորցրել, այսինքն եկեղեցին չի գravel օտար ուժի կողմից, մենք կարողացել ենք հայրենիքը վերականգնել 1 անգամ, 2 անգամ, 3 անգամ, 4 անգամ, որովհետև եկեղեցին յուրաքանչյուր հայ քրիստոնեայի սրտի եւ հոգու մեջ է դրոշմված, ոչ թե շենքն է։ Եկեղեցին ինքնին հայ ազգի սիրտն է։ Եթե հիմա եկեղեցին հանեք, հարկոցեք ու խեղտեք ձեր բռերով, ուրեմն կկորցնեք ամեն ինչ, չի լինի հայրենիք առանց եկեղեցու։ Բացառում է հայոց պատմության մեջ այդպիսի բան չի եղել։ Գոնե քրիստոնեության ընդունումից հետո, որ իրապես լույսն է, որ իրապես ճշմարտություն է, որ խավարից հեռացանք խորենացու իսկ բառերով, երբ որ այդ լույսին հասանք, այլևս երբ որ հայ ազգի մեծերը, տիտանները այս բառերով հասկացան, որ ինչքան հզոր ու հրաշալի մի բան է այս քրիստոնեությունը։